Տիկինոհանյան մի քանի օր առաջ վարչապետի ուղերձի նախապատրաստական փուլեի այսպես տեսակրությունը եթե հայտնվեց համացանցում, դրան անմիջապես հաջորդեց վարչապետի ուղիղ եթերը, այնուհետև պաշտոնակություններ հանրային հեռուստաընկերությունում նորից վարչապետի ուղիղ եթերով խոսեց հիասթափվածներից, լրագրողներին անդրադարձավ, նշեց, որ լրագրողների 99%-ը փողը վերցրել իշխանությունից ծախված են եղել, 70% լրատվամիջոցները ևս։ Դուք ինչպես եք գնահատում վարչապետի նմանատիպ հայտարարությունները? Ես արդեն մի քանի անգամ ասել եմ, որ դա պետության ղեկավարին հարիր հայտարարություններ չեն, և այդ հայտարարությունների մեջ այնքան շատ թերություն, այնքան շատ վիրավորական արտահայտություններ կա, որ նույնիսկ չգիտես, թե ինչպես արձագանքես, ինչպես դրանց առարկես, ինչպես բացատրես, որ չի կարելի, բայց ուղղակի արդեն 2 տարի է, մենք բազմիցս սականատես ենք լինում նման հայտարարությունների, բազմաթիվ անգամներ մենք արձագանքել ենք, փորձել ենք ներկայացնել, բացատրել, համոզել, ինչ-որ տեղ նաև խորհուրդներ ենք տվել, որ ճիշտ չէ, չի կարելի նման հայտարարություններ անել, զուտ նրա համար, որովհետև մի կողմից ինքը նախկին խմբագիր է, թվում է, թե ինչ-որ հարգանք պիտի ունենա մամուլի աշխատանքի նկատմամբ։ Եվ երբ որ մարդ ճնջում է իր նախկին ապրած 20-30 տարվա կյանքը, զարմանում ես, ասում ես, միթե ինքը համարում է, որ ինքն էլ է սխալ ապրել այդ կյանքը, և արդյոք չի կարծում, չի այսօր մտածում է, որ մամուլը անհրաժեշտ չի այլևս այս հասարակությանը։ Այսինքն, եթե ինքը դարձել է վարչապետ, դա չի նշանակում, մամուլը պետք է դադարի իր առաքելությունը կատարելուց, մամուլը պետք է դադարի քննադատելուց, հասարակական սխալները, թերությունները վերհանելուց, իշխանությունների բաց թողումները նշելուց, ի վերջո մամուլի դերը հենց դա է, այդ հասարակական պահապանշան դերը, որը ցույց տա երկրում եղած վատ թերությունները, արատները, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնի նաև իշխանությունը։ Դուք պատկերացնում եք, հանկարծ մի օր արթնանայինք ու պարզվեր, որ մեր ամբողջ մամուլը լրատվամիջոցները դարձել են մի օրում սազանդարներ, ամբողջ օրը նստած գովերգում են իշխանություններին, համարում են, որ իրենք անթերի են, անսխալական են, ոչ մի սխալ բան չեն անում, ոչ մի թերություն չունեն, ինչի կվերացվի այդ նման երկիրը, նման երկիրը կվերացվի մի հատ սովորական բռնապետական պետության, որը մենք ունեցել ենք 70 տարի սովետական միության տեսքով։ Հիմա փառք Աստծո, ժամանակ է փոխվել, 21-րդ դարում ենք ապրում, դեմոկրատական ազատություններ կան, մարդու իրավունքներ կան, և այլն, և այլն, այդ բոլորի արդյունքը և բոլորի գոյության երաշխիք նաև ազատ մամուլի գոյությունն է, ազատ մամուլը, ազատ խոսքը, խոսքի ազատությունը ամբողջ աշխարհում համարվում է դեմոկրատական արժեքների գլխավոր բաղկացուցիչներից մեկը, ինչպես կարելի այդպես արհամարանքով, այդքան վիրավորական, այդքան ատելությամբ լցված լինել լրագրողների, լրատվամիջոցների իրենց արած գործի նկատմամբ, ինչ է նշանակում 99%-ը, դուք հասկանում եք ինչ է, այսինքն այդ 1%-ը երևի իր լրատվամիջոցն է հանում այդ ցանկից, մնացած բոլորին համարում է, որ ծախու են, սրիկա են, ստոր են, զբաղված են բանսարկություններով, զբաղված են իրենց խանգարելով, դա նորմալ չի, պետության ղեկավարի որպես հայացք դա ամենասխալ, ամենավատ վերաբերմունքն է հասարակության նկատմամբ։ Ի վերջո ինքը վարչապետ է, վարչապետ է նաև իրեն քննադատողների, չէ, իր նկատմամբ բացասական վերաբերմունք ունեցողների, նույնիսկ սխալվողների, նույնիսկ հանցագործների, հա, բանտում գտնվող մարդկանց էլ պիտի այդ վարչապետը նաև տիրություն անի, նաև իր ուշադրության, իր հոգածության ներքո պահի։ Այդ ինչ թշնամական վերաբերմունք է, ամբողջ հասարակությանը կարելի է բաժանել սևերի, սպիտակների, թշնամիների, հիմա էլ քա գնալով պաստորին թշնամիների բանակները մեծանում են, շատանում են, առաջ նախկիններն էին, Սերժներ, Ռոբներ, իր թիմերն էին, հիմա արդեն գնալով այդ շերտերը ավելանում են, իր թվարկածների, իր հիասթափվածների այդ ցանկում, ինձ թվում է, այս հասարակության մեջ գտնվող մի 90%-ը իրեն տեսան այդ ցանկի մեջ, դա նորմալ չի ըստ էության։ Տիկինոհանյան, Նիկոլ Փաշինյանը իշխանության գալուց հետո անընդհատ
հայտարարությամբ հանդես եկել, որ Հայաստանում այսօր մամուլն ավելին քան երբևէ ազատ է։ Մոտ 2 տարի արդեն, մոտ չէ, 2 տարի է իշխանությունը փոխվել է, իրենք են իշխանության։ Այս 2 տարվա ընթացքում մեկը ձեր խմբագրակազմը, դուք ազատությունը զգացել եք կամ դատական որքան հայցեր են եկել ձեր խմբագրության դեմ։ Տեսեք, ազատություն մեծ հաշվով, ազատությունը դա ավելի շատ ներքին ազատությունն է, ներքին դա զգացողությունն է լրագրողի, որ ինքը ազատ է, ինքը կարող է գրել ինչ ուզում է, եւ այդ գրածի համար չի դատվելու, չի պատժվելու, չեն հայհոյելու իրեն, իրեն չեն վարկաբեկելու եւ այլն։ Ես տեսանկյունից եթե նայում եք այդ ազատության գործոնին, այդ նշանակում է, որ մենք երբեք այնքան անազատ չենք եղել, ինչքան այս 2 տարին, որովհետև այնքան հոգեբանական եւ այլ բնույթի ճնշումներ, որ մեր նկատմամբ գործադրվում են, երբեք չեն եղել։ Դուք եթե հիմա վերադառնաք այդ երևի, ասենք, Սերժ Սարգսյանի մի հայտարարությունը միայն կարող ենք հիմա հիշել, որ ասում էր երկրում գաղճը ձևավորող լրատվամիջոցներն են, հա, որի համար մենք այնքան քննադատեցինք, այնքան այդ արտահայտությունը դրեցինք, վերցրեցինք, գրեցինք այդ մասին։ Հիմա մեր գործող այսօրվա իշխանությունը, մեր վարչապետը, ես չգիտեմ, երևի չկա մի ամիս իր 2 տարվա այս գործնեության ընթացքում, որ ինքը լրատվամիջոցների նկատմամբ նման հայտարարություններ արած չլինի։ Մեկ ուրեմն ապապետական գործնեություն են ծավալում, մեկ հեռուստատեսություններն են վատը, մեկ էլ հեռուստատեսությունների ճակատին գրածել կոռուպցիոն ընկերություններ, մասնավորապես այս լրատվամիջոցը, այն լրատվամիջոցը, բոլոր լրագրողները ծախված են, հիմա արդեն 95% հայտնվել են այդ շտամիների բանակում։ Հիմա դուք պատկերացրեք, ի վերջո ինքը ունի, այո, ընտրազանգված ունի, ունի մարդիկ, կան նաև ֆեյքերի բանակներ, կան նաև պետական պաշտոնյաներ, կան մարդիկ, որոնք շահել են իշխանապողությունից, հիմա հայտնվել են լավ վիճակում եւ այլ եւ այլն։ Այդ բոլոր մարդիկ իր մի կոչով դառնում են մեր շնամիները, մեր վրա հարձակումներ, մեր վրա անընդհատ հոգեբանական ճնշումներ, մեր նյութերի տակ հայհոյանքներ, տարբեր տեսակի ճնշումներ, ազդեցություններ եւ այդ թվում նաեւ բնականաբար դատական գործեր։ Մենք վերջին 10 տարում այդքան շատ դատական գործ չենք ունեցել, ինչքան այս վերջի 2 տարում ունենք դատական հայցեր մեր նկատմամբ։ Ուրիշ ինչով է արտահայտվում մեր ազատությունը, ես չգիտեմ, ես չեմ կարող այլ լրատվամիջոցների անունից խոսել, բայց եթե խոսքը վերաբերում է հրապարակ օրաթերթին, մենք միշտ ազատ ենք եղել, գրել ենք այն, ինչ ցանկացել ենք, բայց այսքան հոգեբանական ճնշումների չենք ենթարկվել։ Եվ այս վերջի 2 տարում իրոք այնքան ենթադրություններ, այնքան ամենապատասխանատու անձանց շուրթերից այնքան մեղադրանքներ են հնչել, անապացույց մեղադրանքներ, այնքան գործեր են հարուցվել, որոնք չեն հասել դատական ավարտին իրենց, փլվել են կեսից, մի տեսակ անպատասխանատվության շրջանում ենք մենք ապրում, երբ որ կարող է պետության առաջի դեմքը մեղադրանքներ հնչեցնել, հետո պարզվեն, որ դրանք սուտ են, այլևս ինչ կարելի է պահանջել որևէ լրատվամիջոցից, որը գրում է մի բան, այսօր էլ առաջի էջում նկատեցի, որ Հարություն Հարությունյանի լուսանկարն էին դրել, նորից իրենց լուրն էին տպագրել, լավատերյակ աղբյուրներից եւ այլն։ Այդ տեսակ հայտարարություն, արտահայտություններով, մեր աղբյուրների վրա հողումներով, երբ որ մենք նյութեր ենք գրում, մեզ ամեն կողմից բսկտում են ուղղակի, ասում են ձեր աղբյուրները կեղծ են եւ այլն։ Պարզվում է, հայկական ժամանակին կարելի է այդպիսի բաներ անել։ Եվ բացի այդ, եթե որևէ տեղից, որևէ աղբյուրից ինչ-որ մեկի հետ կապված մենք տեղեկատվություն ենք ստանում, պարտադիր կերպով այդ մարդու մեկնաբանությունը վերցնում ենք, որպեսզի էթիկայի կանոնը պահպանենք լրագրողական, հա, այս դեպքում ուրեմն մեր գործընկերները չեն դիմել ոչ Եղան Մանուկյանին, ոչ Հարություն Հարությունյանին, պարզապես իրենց աղբյուրների հիման վրա գրել են այդ տեղեկատվությունը։ Ես ասում եմ ձեզ, որ երկրում ստեղծվել է այդպիսի մթնոլորտ, որ իշխանությունը իշխանությանը հարող տարբեր օղակներում, ինչու՞ չէ, այդ թվում նաև քնչական մարմիններում հիմա շատ ընդունված է մարդուն չհարցակննել, բայց հաղորդագրություն տարածել,
քրական գործը նոր հարուցած, հաղորդագրություն տարածել, որ այս մարդը այսպիսի հանցանքներ է գործել, այս անմեղության կանխավարկածի, էթիկայի նորմերի, մարդու իրավունքների ոտնահարումների փաստերը մեր երկրում ամեն քայլափոխի եւ ամեն րոպե հանդիպում են։ Սա արդեն նորմալ է։ Ինչու զարմացաք, որ նմանատիպ դեպքեր չկա զարմանալու, զարմանալի ոչինչ չկա։ Մանավանդ որ եթե հիմա նայենք, տեսնենք, թե քանի դատական հայց ունի հայկական ժամանակը նման հրապարակումների արդյունքում։ Ես վստահ եմ, որ չունեն դատական հայցեր, որտեղ վարչապետի անվան հետ է կապվում։ Իսկ եթե նման մի հրապարակում աներ հրապարակ օրաթերթը, մենք ունենայինք առնվազն տասնյակ հայցեր այդ հրապարակման արդյունքում։ Այսպիսի վիճակում ենք հայտնվել։ Դե ելքը տեսնում եք այս իրավիճակի, ինչ եք նորից օրդորում ձեր նախկին գործընկերոջը։ Գիտեք, ես ամեն օր գրում եմ իմ տեսակետը, իմ հայացքը, իմ կարծիքը, այս ինչի ինչ տեղի ունենում մեր երկրում դրա մասին, գոնե օրը մեկ անգամ խմբագրական եմ գրում եւ միշտ հույս եմ ունենում, որ ինչ-որ մարդիկ կարդում են եւ հետեւություններ են անում, բայց ես անկեղծ ասած ինչ-որ պահից արդեն այդ հույսը կորցրել եմ, որ կարելի է ինչ-որ բան խորուրդ տալ մարդկանց, որոնք լսելու ունակ չեն, որոնց չի հետաքրքրում ոչ մեկի կարծիքը, ավելի շուտ իրենց հետաքրքրում է այն կարծիքները, որոնք համընկնում են իրենց տեսակետի հետ։ Իրենք փակվել են, կտրվել են իրականությունից, այլևս ուրիշ չափանիշներով եւ ուրիշ մթնոլորտում են ապրում։ Ես չեմ կարծում, որ մենք հիմա ի վիճակի ենք կարողանանք որևէ կերպ ներազդել իրենց գործողությունների վրա։ Ցավոք սրտի։ Շնորհակալ եմ։